ունենք լրջագույն ձեռքբերում, որովհետև մեր հասարակությունը ի վերջո 20 տարի անց կարողացել է վերականգնել սահմանադրական կարգը, և ես կարծում եմ, որ այն իշխանությունը, որը ձևավորվում էր ընդհանրապես ժողովրդավարական բոլոր ինստիտուտների ու համակարգերին ի հեճուկս, այլևս կարելի ասել անցալում է, մենք ունենք նոր իրողությունը տարբեր մեկնաբանությունների առիթ է տալիս, հասարակության մի մասը ուրեմն ունի ավելի մեծ սպասելիքներ, քան թե կարելի է ասենք իմ գնահատմամբ գոնե կարելի է ստանալ այս 100 օրերի ընթացքում, բայց մի բան ակնհայտ է, որ Հայաստանում սկիզբ է առել ուրեմն լուրջ և նոր գործընթաց, լուրջ պայքար է ընթանում ընդհանրապես հարատավոր երևույթների դեմ, կան արդյունքներ, մեծ գործ է արված մարտի 1-ի բացահայտման ուղղությամբ, որը շատ կարևոր է, որովհետև մեր հասարակությունը առաջ ընթանալու հնարավորություն չի ունենա, մինչև մարտի 1-ի էջը վերջնականապես փակված չլինի։ Ձևավորվել է կառավարություն, տարաբնույթ գնահատականներ կան, մի մասը գտնում է, որ մարդկանց ուրեմն այն հատվածը, որոնք ներկայացված են կառավարության մեջ, չունի փորձ, ես գնահատում եմ, որ մի քիչ ավելի շատ սպիտակ էջի կարգավիճակում են գտնվում տղաները, որովհետև ժամանակը ցույց կտա, ով իր վրա դրված գործառույթները կարող է նորմալ կատարել, ով ոչ, բայց ես կարծում եմ, նաև սա հեղափոխական ժամանակահատվածի տրամաբանությունն է, և այդ տրամաբանությունը մշտապես տարբերվում է սովորական ընթացքներից։ Գնահատում եմ, որ շատ լուրջ բան է տեղի ունեցել Հայաստանում, առջևում էլ ընտրություններ են, քաղաքային ընտրություններ, հետո պարլամենտական ընտրություններ են լինելու, համոզված եմ, որ նրանք ամբողջությամբ նոր բովանդակությամբ, նոր ուրեմն արժեքների վրա հիմնված կլինեն, և չի լինի ամբողջ արատավորը, ինչ որ առկա էր նախկին։ Դատաիրավական ավելի շուտ այս պահին ՀԿՑ-ն բնականաբար զեկուցում է կատարվածի վերաբերյալ, և բնական է, որ Նիկոլ Փաշինյանի ինֆորմացիան այս ամենի վերաբերյալ շատ ավելին կլինի, քան թե մեր բոլորինս իրար հետ վերցրած։ Եվ պետք է նշել, որ դեռևս նախաքննությունը ֆորմալ մասով ավարտված չէ, ընթանում են պրոցեսներ, և կարծում եմ, այսօր չեն կարող մանրամասնել այն ամենի, ինչ որ կատարված է, բայց միայն այն հանգամանքը, որ Ռոբերտ Քոչարյանը կալանավորվեց, անկախ նրանից, որ հետո դատարանը վերակնիչ որոշում կայացրեց նրան ազատել, ես կարծում եմ, որ նա կրկին կկալանավորվի, համոզված եմ դրանում, և կարծում եմ, որ ի սկզբանե ամեն ինչ, ասենք, ճիշտ է ընթացել այն առումով, որ մենք ապրում ենք Հայաստանում, ուրեմն ֆորմալ մասի վրա հենվելով կարող են այս կամ այն այրերը ասել, որ գիտեք ինչ, ասենք նման հրաման կարող է արձակել պաշտպանության նախարարը, այսպես, այնպես և այլն, բայց մի բան ակնհայտ է, այդտեղ գործել է այսպես ասած խմբավորում, որը կազմակերպել է նախ և առաջ այն ընտրությունների ապօրինությունները, և հետընտրական պրոցեսի ժամանակահատվածում մարդկանց, որոնք դուրս են եկել խաղաղցույցի և իրենց սահմանադրական իրավունքը պաշտպանելու, փաստորեն բռնի կերպով ճնշել են, դա զուգորդվել է սպանություններով, և ես կարծում եմ, որ այն մարմինը, որը ստեղծված է եղել այդ գործընթացի ժամանակահատվածում, Քոչարյանի գլխավորությամբ, և հիմնական մեղավորն է այս ամբողջ պրոցեսի։ Հիմա թե անհատապես ով է կրակել, համոզված եմ, որ այստեղ էլ կան ուրեմն որոշակի տեղեկություններ, այն հատվածով, ինչքանով որ ես եմ տիրապետում, իրոք ՀԿՑ-ն շատ մեծ աշխատանք է կատարել պարզաբանելու համար։ Ստեղ մի բան պետք է նշենք մենք բոլորս, ակնհայտ է, որ սա մի կծի կետել է, որի մի ծայրից, երբ որ բռնում ես ու սկսում ես բացել, յուրաքանչյուրը գիտակցելով, որ ինքը կարող է
ուրեմն հայտնվել վատ վիճակում, սկսում է արդարորեն և ազնվորեն, ուրեմն այն իրականությունը, որի մասին չէր խոսվում, պատմել։ Եվ ես կարծում եմ, որ մենք ականատեսը կլինենք բազմաթիվ, ուրեմն բազմաթիվ նյութերի, իհայտ կգան մարդիկ, որոնց մասին մենք մոռացել ենք նույնիսկ, ես կարծում եմ, օրինակ, երբևէ չի խոսվում, ենթադրենք Հայկ Հարությունյանի մասին և այլն նմանատիպ պաշտոնյաների մասին, ես կարծում եմ, որ նրանք բոլորը ցուցմունք կտան և իրենց ցուցմունքներով հստակ, ուրեմն, կարձանագրեն այն, ինչ որ եղել է այդ ժամանակահատվածում, ես կարծում եմ, որ մոտ ժամանակահատվածում մենք ունենանք նաև արդյունքները, ասենք։ Ես ողջունում եմ այն, որ Նիկոլ Փաշինյանը պարտավոր է և անում է դա, պարտավոր է պաշտպանել իր քաղաքական թիմին, այն է քաղաքացիական, ուրեմն, նախաձեռնություն, հա, պայմանագիր կուսակցությանը, և բնականաբար ցանկացած քաղաքական ուժ ունենում է իր թեկնածուն, դա է ժողովրդավարության հիմքում ընկած, և փորձում է, որ իր թեկնածուն ստանա առավելագույն ձայներ, և բնական է, որ ուրեմն Նիկոլ Փաշինյանը լինելով այդ քաղաքական ուժի ներկայացուցիչ պետք է փորձի ամեն ինչ անել, պաշտպանել, մասնակցել, չգիտեմ, պրոցեսներին, օրենքի սահմաններում բնականաբար, և փորձել, որ ասենք իր կողմից առաջադրված թեկնածուն հաղթի։ Ես կարծում եմ, որ բոլոր թեկնածուների շանսերը հավասար են, ի վերջո որևէ մեկը չի կարող կանխորոշել, թե մեր հասարակությունը ում ի վերջո կտեսնի այդ պաշտոնում, որ քաղաքական ուժի և դրանից հետո էլ ով կդառնա, ինչու որոշեցի, որովհետև այսպես ասեմ, ինչպես նշեցիք, 6 տարիներ ես ղեկավարել եմ կենտրոն համայնքը, ասենք պապիկիս չեմ տեսել, բայց ծնվել եմ ցավոք սրտի նրա մահից հետո, բայց նա էլ 12 տարի ղեկավարել է Սպանդարյան շրջանը, այդ ավանդույթը, ասենք, այսպես պահպանվել է, ասենք, բան, գիտեմ խնդիրները, երբեք, ուրեմն, չեմ գնա նրան, որ ինչ-որ մի խնդիր առանձնացնեմ ու ասեմ, դա մի խնդիր առանձնացնելը խոսում է նրա մասին, որ մարդիկ թեմայից հեռու են, նա ով որ խոսում է մեկ խնդրից, ուրեմն, պատկերացում չունի, ինչ օրգանիզմ է Երևան քաղաքը, խնդիրները բազմաթիվ են, սկսված, ուրեմն, ցանկացած ոլորտից կարող ենք սկսել և դրանք կարևոր են։ Բոլորը չգիտես ինչի սկսում են վերելակներից, ուզում եք ես սկսեմ նախադպրոցական հիմնարկներից, սկսեմ դպրոցներից, սկսեմ ուրեմն վարկից ու բարքից, սկսեմ նրանից, որ Երևան քաղաքում երիտասարդներ են քայլում, ասենք գիշերը ժամը 2-ին, որոնք որ առհամարում են մեր հասարակությանը, ասենք ընդհանրապես գտնում են, որ այդտեղ մարդ չի ապրում, երեխա չկա, ծերունի չկա, գորունով, գոչունով, չգիտեմ, բան, դրանք խնդիրներ են, որոնք քաղաքային մշակույթի խնդիրներ են, երևանցու խնդիրներ են։ Ինչ վերաբերում է մնացածին, իհարկե բացառիկ քաղաք ենք հնացած, որովհետև Երևանը լինելով 2800-ամյա, միևնույն ժամանակ խորհրդային ժամանակների քաղաք է և ամեն ինչ հնացել է, բնակֆոնդը ուրեմն առաջնայինություն շատ մեծ ունի, որովհետև այդտեղ ապրում են մարդիկ իր բոլոր խնդիրներով, հարթ ու թեք տանիքներով, վերելակներով, տրանսպորտը, ավտոկանգառները, կայանատեղիները, ասենք չկա մի ոլորտ, ու Սան Մաքրում, աղբահանություն, չկա մի ոլորտ, որին պետ, ասենք քաղաքապետը պետք է չանդրադառնա։ Առաջինը, որ ուզում եմ հստակ պատկերացնեք, ես մասնակցում եմ այս ընտրություններին ոչ թե մասնակցության համար, այլ հաղթելու համար։ Ավելին, ես համոզված եմ, որ բանականությունը կհաղթանակի, իսկ բանականությունը այստեղ մի բան է ասում։ Ես շատ հարգում եմ Նաիրա Զորաբյանին իր անցած ճանապարհի համար, շատ հարգում եմ Զարուհի Փոստանջանին, մյուսներին, Ռաֆի Հովանիսյանին, որովհետև նա էլ ուրեմն հայտ ներկայացրեց, Հայկ Մարությանին, որպես մարդ, որը որ ինչ-որ բան է ստեղծում, կոնկրետ, չգիտեմ, ասենք տարբեր կլինեն գնահատականները, մեկը կհավանի, մեկը ոչ, բայց ինչևէ, տաղանդավոր, ասենք, մարդու։
հարգելով բոլորին գիտեմ մեկ բան։ Էլի եմ ասում, եթե ես իմ հարազատին տանում եմ հիվանդանոց, փորձում եմ գտնել այն բժիշկին, որը կարող է բուժել իմ հարազատին, եւ ոչ թե նայում եմ ով է համակրելի, ով ոչ, ում է ներկայացնում այս կամ այն անձը, ասենք, ինչ խնդիր է լուծում այս կամ այն անձը։ Ես գտնում եմ, որ Երևանը շատ, էլի եմ ասում, բարդ օրգանիզմ է, ուղնուցով երևանցի պետք է լինի Երևանի ղեկավարը, պետք է իմանա, ինչ է Երևանը, պետք է սիրի Երևանը, պետք է կարոտի Երևանը, եթե նույնիսկ Սևան է գնում, և պետք է մի բան գիտակցի, որ ինքը առաքելություն ունի, եթե Երևանի ղեկավար է դառնում, ինչ-որ բան անելու այս քաղաքի համար, իսկ անելիք հսկայական է։